Այո, No Sunshine, Մռայլ եղանակ Երևանում, շատ աշնանային, դխուր, ընգճող, բայց Խաչիկում արև է ելել նոյեմբերի 2-ին, խոսքը Խաչիկ գյուղում մեկնարկած արև է ելել մշակութային ծրագրի մասին է, որի մասին կներկայացնեն հենց նախաձեռնողները։ Մեր տեղավորում են կայթ կրթահամաշակութային հանգույցի հիմնադիր Կորյուն Դավթյանը եւ արև է ելել նախագծի մշակ Խաչիկ գյուղում Նաիրա Տերասատրյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ինչ է նշանակում մշակ ձեր նախագծի շրջանակում։ Մեր նախագծի հայեցակարգը այնպիսին է, որ մենք մեկ տարով համայնք ենք գործողում արվեստի ոլորտում մասնագիտացած կամ մասնագիտացող մարդու, ում հիմնական առաքելությունը կարողությունների զարգացումն է համայնքում մշակութային կրթության, մշակույթի եւ մշակութային կրթության։ Մենք այդ մարդուն կոչում ենք մշակ։ Նաիրա, դուք որտեղից եք եւ ինչպես միացաք այս ծրագրին, ինչպես դարձաք մշակ։ Ես Երևանից եմ։ Ընկերներից ինձ տեղեկացրին այս ծրագրի մասին ու իմանալուց հետո առանց մտածելու դիմեցի ծրագրին եւ արդյունքում ինչ եք սովորեցնում։ Ես դասավանդում եմ Խաչիկում երկուսուցման դաս, երգչախմբ։ Նախագիծը նոյեմբերի 2-ին է մեկնարկել Խաչիկում, բայց տևելու է բավականին երկար, չէ՞։ Մենք հույս ունենք, որ միշտ, այսինքն ծրագրի հայեցակարգով նախատեսված է 4 բաղադրիչ, մենք այդ բաղադրիչները կոչում ենք արագած գագաթների նման։ Առաջին բաղադրիչը դա կատարողական արվեստների ուսուցումն է, երկրորդը կիրառական արվեստների ուսուցումը, երրորդ բաղադրիչը կոչում ենք հմտարան, որտեղ soft hard skill-ների մասին ենք դասեր, առաջի բուժօգնություն, քաղաք պաշտպանություն եւ այլն, եւ 4 բաղադրիչը կրթահամշակութային ժամանցն է ընդհանուր ուղղված ամբողջ համայնքին։ 3 տարի գործունեություն ենք իրականացնելու, որի ընթացքում կարողություններ պետքա կառուցենք, այսինքն բոլոր ուղղությունների համար պատասխանատու մարդկանց վերապատրաստենք տեղի բնակիչներից, ովքեր որ ցանկություն կունենան շարունակելու հետո ծրագիրը։ 4 տարուց սկսած արդեն Արենի համայնքապետարանի հետ ունենք համաձայնագիր, որ իրենք կստեղծեն հաստիքներ ու մեր պատրաստած մարդիկ, որոնք ունեն կարողությունը ծրագիրը 4 տարուց սկսած շարունակել, կշարունակեն միշտ։ Ու կայդ կրթահամշակութային հանգույցը իր ծրագրով կմնա միայն այսպես աջակցող։ Հա, վերահսկում կիրականացնի, բովանդակություն կտա, նյութատեխնիկական աջակցություն կտա, բայց արդեն ամբողջապես համայնքը ինքնաբավ եւ ինքնուրույն կշարունակի ծրագիրը։ Տարիներ առաջ դուք փորձ ունեցել եք Տավուշի մարզում եւ այդ լավ արդյունքներից երևի թե ոգեշնչված որոշեցիք շարունակական բնույթ տալ այս ամենին, ինչու հենց Խաչիկում։ Եվ նաեւ մի փոքր պատմենք Տավուշի մասին։ Մենք 2014 թվականին ենք հիմնադրվել եւ ունենք եւ կրթական բաղադրիչ եւ կատարողական խմբեր ու պարբերաբար այցեր էինք անում սահմանամերձ համայնքներ, մի 2-3 տարի իրականացնենք մշակութային սահման ծրագիրը, որը այսպես ասած այնպես բանը հայր ծրագիրն էր արևը ելելի, մինչև 2020 թվականի պատերազմը, երբ որ ավարտվեց, ոնց որ բոլորի մոտ, նենց մեր մոտ, որ այսպես գլուխն է զբռնած վիճակեր, լավ, հիմա ինչ պետք է անենք, ու քանի որ արվեստի ոլորտում էինք, հասկացանք, որ այդ կարճաժամկետ այցերը իրանք արդյունավետության փոքր մասն են ապահովում ու պետքա ֆունդամենտալ բան, այսինքն պետքա ստեղծել բովանդակություն եւ մեթոդ, որը կծառայի մշտապես, ու սկսեցինք այդ այցերը դադարեցրեցինք, սկսեցինք կենտրոնանալ ոնց անենք, որ շարունակական մշտական ծրագիր լինի։ Հարավի քարտեզ ուսումնասիրելուց տեսանք Խաչիկը, որ սեպի պես մտածա Նախիջևանի մեջ, ու հասկացանք, որ լավ կլինի այնտեղ գնանք, ուղղակի լրիվ պատահական այցելել ենք գյուղ, հենց այդ նույն պահին նայեցինք, եկեք գնում ենք ստեղ, նստեցինք մեքենան, գնացինք, հանդիպեցինք տեղում վարչական ղեկավարին, Հովոյին, ով շատ ջերմորեն մեզ ընդունեց, հետո ցանցացրեց համայնքապետի հետ, Հուսիկ Սահակյանի հետ, մենք հայեցակարգը ներկայացրեցինք, մոտավոր մի 6-7 ամիս տևելա մշակումը հայեցակարգի, հետո եկանք արդեն
բոլոր կողմերը համաձայնեցրած ունեցան, եկանք համաձայնության, նոյեմբերի 2-ին սկսեցինք ծրագիրը։ Իսկ Մովսեսում մենք տենց փորձել էինք Կավագործյան արվեստանոց ստանալ Տեր Աբելի հետ, Մովսեսի հոգևոր հայրներ այն ժամանակ, հիմա Իջևանում է Տեր Աբելը, տարածք ենթակառուցվածքներ իրենք տրամադրեցին, փորձեցինք միասին ֆոնդահայթայթում արեցինք, երկու երեխայի բերեցինք Երևան, երկու ամիս վերապատրաստեցին, ու իրենք արդեն համայնքում ինքնուրույն սկսեցին աշխատել։ Շատ ստացված փորձեր, որովհետև մոտավոր սկզբից 3-4 ամիս հետո ինքնաբավ արհեստանոց ունեինք Մովսեսում, ինքը լրիվ ինքնաբավ աշխատում էր։ Հիմա տղաները բանակում են, վերադարձից հետո հուսանք կշարունակեն։ Բարի ծառայություն տղաներին, այո։ Մշակութային կրթության տեսանկյունից ինչ հիմնախնդիրներ կան համայնքներում, գուցե մասնավորապես հենց Խաչիկ գյուղում, որոնք դուք փորձում եք լուծել այս ծրագրերով։ Առաջարկ հիմնախնդիրները մենք մի շարք դրել էինք, մեկը օրինակ ընդհանուր բովանդակության մասն է, այսինքն համապարփակ բովանդակություն չկա մշակութային կրթության մեջ, որը կպատասխան, մենք երեխային սովորացնում ենք X բանը, ինչի համար ենք սովորացնում, ինքը որտեղ է կիրառելու։ Դրա համար այս ցիկլը դնելու համար մենք մշակութի կենսապտույտ հասկացողությունը առաջ բերեցինք, որտեղ փորձեցինք անդրադառնալ բոլոր ցիկլերին, որ պետք է մշակույթի պահպանության ու պաշտպանության բաղադրիչ լինի, այնուհետև պետք է ուսուցման բաղադրիչ, հետո այդ ուսուցումը պետք ուսուցած սովորածը պետք է դրսևորի կենցաղում, որից հետո արդեն գնա զարգացման, արդեն պրոֆեսիոնալները պետք է զարգացնեն։ Դա համար մեր ծրագրի բովանդակությունը հանրային կրթության մասն է, այսինքն այն համապարփակ գիտելիքը, որը արվեստում չէ մասնակիցացող մարդը պետք է ունենա, ու պետք է ունենա ոչ թե տեսականորեն, այլ գիտելիքի հմտության ու փորձի բանով, որը կկարողանա կիրառել կենցաղում։ Մեկ այլ խնդիրը ենթակառուցվածքներն են, որ չկան համապատասխան ենթակառուցվածքներ։ Երրորդ հիմնախնդիրը, որ կառանձնացնեի, ժամանակակից զարգացմանը կրթական ոչ մի ֆորմատ չի հասցնում ադապտացվի, այսինքն մարտահրավերները քաղաքացիների մարդկանց մեջ հայրենակիցների վրա շատ ավելի արագ են գալիս, քան կրթական համակարգը կարող է պատրաստի մարդուն դրա, հա, նույն տեղեկատվական անվտանգության հարցը, կիբեր անվտանգության հարցը, այսինքն կան նոր մշակույթներ, բայց չկա կրթական այն բաղադրիչն ու բովանդակությունը, որը մինչև մշակում ենք այդ ծրագիրը, էլի նորն է դուրս գալիս։ Հա, այսինքն դրա համար մենք այդ հմտարանի բաղադրիչն էլ դրեցինք, որտեղ հիմա համայնք ունենք, կոչվում Արևը ելել ծրագրի համայնքը, Արև Նետա կոչվում, որտեղ տենց միջ մասնագիտական միության նման դարձել, այսինքն քաղ պաշտպանության ոլորտի մարդիկ, առաջի բուժօգնություն եւ կիբեր անվտանգություն եւ տեղեկատվական անվտանգություն դասավանդող ուսուցանող մարդիկ եւ մշակութային գործիչներ, նվագախմբեր միավորվել ենք, որպեսզի կարողանանք այս ծրագրի այդ բաղադրիչը եւս արդյունավետ իրականացնել։ Նաեռան էլ պետք է այնտեղ բացի երկուսուցումից շատ մշակի բանը առաքելության մեջ բացի դասավանդելը, նաեւ մտնում է, որ այդ ամբողջ լոգիստիկ աշխատանքը պետք է դաշտում կարգավորվի։ Ոչ միայն սովորեցնել, դասավանդել, այլ նաև կազմակերպչական հմտություններ են հարկավոր, ու վերջում, փաստորեն 1 տարի անց, Նաեռան իր գիտելիքները փոխանցելու է արդեն համայնքի բնակիչներից մեկը։ Մենք մարդու, մենք այդ 1 տարվա ընթացքում կպատրաստենք, որ շարունակի մշակի աշխատանքը։ Ձեզ հաջողություն ենք մաղթում եւ շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Այսօր երիտասարդների միջազգային օրն է, ու մեզ անչափ հաճելի է, երբ հանդիպում ենք նման ոգեշնչող օրինակներ։ Շնորհակալ ենք, որ որոշել եք Երևանում ամեն բան թողնել եւ գնալ Խաչիկ գյուղ։ Մենք պետք է լինենք մեր մարզի բնակիչների կողքին, եթե դրա կարիքը կա, ու շատ լավ է, որ Դասավանդիր Հայաստան օրինակ նախաձեռնության շրջանակում երիտասարդները կրկին որոշում են ամեն բան թողնել եւ գնալ ու սովորեցնել տարբեր առարկաներ արդեն մարզի երեխաների, եւ այս պահին մենք ունենք տեսանյութ Էլիզայի մասին, ով որը կդիտենք գովազդից հետո, որովհետեւ գովազդը եկել է մի քիչ խաթարելու մեր պլանները, բայց միևնույն է դիտելու են, բայց դիտելու ապա գովազդից հետո։